Para el polo. Para el polo. Es camel. Es facha camel. Բայց ես նստակրվեք մեր ալիքում, որովհետև մենք այնտեղ գցում ենք շատ հետաքրքիր տեսանյութեր։ Ինչպես ենք խաղում դրսում։ Ինչպես ենք պատրաստում կերակուրներ։ Ինչպես ենք խաղել խաղում։ Ինչպես ենք չելեժներ անում։ Ինչպես ենք օգնում մարիկին։ Սիրելի երեխաներ, բաժանորդագրվեք մեր ալիքում, որի անունն է Դանիել TV։ Իմ անունով է Դանիել TV։Սիրելի բաժանորդներ, բարև բոլորին, դուք Դանիել TV ալիքում եք։ Այսօր ես պատրաստել եմ այսպիսի գեղեցիկ հլումնի համաններ, տեսեք տարբեր ձևերի։ Այսպիսի, այս ամանները ես ձեզ ցույց եմ տվել, թե ինչպես եմ պատրաստել։ Այստեղ պատրաստել եմ մի հատ կարոպկա, փակովի, հապաղկով, տեսեք, այստեղ մեջը ես դրել եմ էջանշաններ, շատ-շատ եմ պատրաստել, էլի տեղադրել եմ, իսկ այստեղ ես պատրաստել եմ տարբեր տեսակի ամաններ, այսպես մտնում է մեջը, այդ տեսակ այսպես է։ Եվ այս կարոպկան այսպես մտնում է մեջը, եվ կարող ես մեջը տնել տարբեր բաներ, եվ այսպես գեղեցիկ բանջիկներ, ծաղիկներ, թիթեռներ, եթե ուզում եք, որպեսի անտար ես այսպիսի տեսանյութեր տեղադրեմ, ապա ձերեք շատ-շատ լայքեր, որպեսի ես հասկանամ, որ տեղադրեմ այսպիսի թղթից տեսանյութեր, այսքան է, հաջողություն։